Ռոսիա больна, Ռուսաստանը հիվանդ է, պետք է բուժվի։ Նրանց մեծամասնության մոտ մեծառուսական շովինիզմը այնքան են սրսկել великий народ ասելով, մոռանալով, որ որևէ ժողովուրդ չկա, որ великий չլինի։ Ինչ նշանակում великий народ, великий русский народ։ Այդ ամեն ինչը սովորական ժողովրդի մեջ զզվանք ու ատելություն էր առաջացնում, որ այսինքն դու великий ես, մենք էլ կողքից ընդ մուկ ենք, այսպես ասած, տշում, չհասկացանք։ Գիտենք, որ նա ուզում է, որ մենք մնանք իր պրովինցիան, մեր մոտ նորմալ մտածող մարդիկ էլ չեն ուզում դառնալ պրովինցիա։ Ես մի անգամ հարցազրույցի ժամանակ կարծեմ շանթում էր, Նվերը ասեց սրանից հետո քեզ չեն թողնի հեռուստաց։ Զորի Բալայանը որ ասել էր, մենք ֆորտպոստն ենք Ռուսաստանի, նա ռուսի տեսանկյունից է նայում հային։ Այսքան հարուստ պատմություն ու մշակույթ ունեցող ժողովուրդը, որը իր հետևում կարող է թողնի ոչ միայն ռուսներին, այլ շատ-շատ ուրիշ ազգությունների։ Հանկարծ ուզում է ֆորպոստ դառնալ ինչ-որ մի հատ տգետ կայսրության, տգետ, դաժան եւ գարշելի կայսրության, ոնց որ Ռուսաստանն է։ Երեկ, այսօր եւ վաղը կլինի։ Չի փոխվելու։ Չէ։